Այսօր նրանք Նորա Պետրոսյանի ցունամիակը 7 հատորյակի հեղինակ բոլոր ժամանակների Հայաստանը, որի նախաձեռնողը եւ հրատարակիչը դա հիմնադրամն է, իսկ հիմնադրամի նախագահը Նորա Պետրոսյան արձակագիր է, դրամատուրգ, դերասան, Ռասպելի թատրոնի հիմնադիր, պատմավեպերի հեղինակ, Մոսկվայի գործանունը, գումարի մեծ տիկնոջ պատմությունները և Աշիլ Գորգու և մի շարք գրքեր։ Մեր ինքնությունը ճանաչել տալու խնդիր է լուծում գրքերը, այսինքն անհիշելի ժամանակներից մինչև մեր օրերը, ով է հայ մարդը, որտեղից է գալիս ինքը։ Այո, նաև գեղարվեստական արժեք է հեղինակին։ Այո, արդեն թարգմանվում է ռուսերեն, սկսել եմ թարգմանել, և նաև նախատեսել ենք թարգմանել անգլերեն և ֆրանսերեն, այսինքն որտեղ մեծ համայնք է։ Հարգելի բարեկամներ, այսօրվա հոբելյարը Աննա Պետրոսյանը առողջական խնդիրների պատճառով հնարավոր չէ, որ ներկա լիներ, սակայն նա իր հոգու և սրտի նվերը գրավոր վիճակով մեզ է ուղարկել, և ես սիրով այն ներկայացնեմ այժմ ձեր ուշադրությանը։ Հայրենակիցներ, ողջունում եմ ձեր ներկայությունը այս երեկոյին խորին շնորհակալությամբ և հավատով, որ բոլոր ժամանակների Հայաստանը վկայագիրքը այսօր ձեզանով ձեռք է բերելու նոր մտերիմների։ Շնորհակալության և օրհնարկի խոսքեր եմ ուղղում այս երեկոյի կազմակերպիչ տիկին Սվետլանա Հակոբյան պայծառանուն տիկնոջը, հրատարակելով այն, երբ պատերազմյան դժվարին ժամանակներում նվեր մատուցեց ընթերցողին այն հավատով, թե հայոց մասին պատմություններն արժանի են խոսելու ամենուր մարդկանց սրտերի հետ։ Գյուրին չէր հանձնարնել և կյանքի կոչել 7 հատոր վկայագիրքը, յուրաքանչյուր հատորը 600-700 էջ, այն էլ մեր օրերի մշակութային երբեմն ծանր խաթարումների միջավայրում։ Հրատարակչական այժմյան պայմաններում սա աննախադեպ մի գործ է, որ կատարել է դար հիմնադրամի նախագահ Սվետլանա Հակոբյանը պատասխանատվության բարձր գիտակցումով։